Բարև բոլորին, սա Git և GitHub կուրսի 4-րդ դասն է, որի ընթացքում մենք կստեղծենք ռեպոզիտորի և կաշխատենք git push, git pull և git clone հրամանների հետ։ Ինչպես նաև կվերհիշենք նախորդ այն հրամանները, որոնք որ անցել ենք նախորդ 3 դասերի ընթացքում։ Նախորդ 3 դասերի ընթացքում մենք ծանոթացանք Git-ի բազային հրամանների հետ, ստեղծեցինք թեստային GitHub պրոֆիլ ու այդ պրոֆիլը միացրեցինք մեր համակարգչին։ Սովորեցինք Git-ը կանչել մեր պրոյեկտի մեջ, ստեղծել commit-ներ և աշխատել Git branch-ների հետ։ Կարճ ասած, եթե նախորդ դասերը նայել եք ու պրակտիկա եք արել, ուրեմն կարող եք ներկա պահին վստահ ասել, որ արդեն իսկ տիրապետում եք Git-ի բազային ու ամենաշատ օգտագործվող հրամաններին։ Մինչ դասի հիմնական մասին անցնելը բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի վրա, սեղմեք լայք վիդեոին ու հարցերի դեպքում գրեք վիդեոյի ներքևում կամ Telegram-ի խմբում։ Բոլորիդ հարցերին կպատասխանեմ։ Դե ինչ, անցնենք առաջ։ Այս դասի ընթացքում ես կօգտագործեմ իմ իրական GitHub պրոֆիլը։ Այս դասի համար ես նախատեսել եմ մի փոքր template, եկեք նայենք այդ template-ը։ Ինքը շատ փոքր template է, հավաքել եմ HTML, CSS, JavaScript լեզուներով, ունի մի փոքր ֆունկցիոնալ, օրինակ scroll down։ Այստեղ կարող եք տեսնել իմ սոցիալական կայքերը, եւ template-ը ամբողջովին responsive է, ունի նաեւ mobile menu։ Okay, եկեք հենց այս պրոյեկտի վրա էլ վերհիշենք բոլոր այն հրամանները, որոնք որ մենք անցել ենք նախորդ 3 դասերի ընթացքում։ Բացեմ այս պրոյեկտի ֆոլդերը, տեսնում ենք ստեղ սովորական մեզ ծանոթ արդեն ֆայլեր են, CSS, նկարների ֆոլդերը, JavaScript, HTML եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ պետք է անենք։ Նախ եւ առաջ պետք է Git-ը կանչենք մեր պրոյեկտի մեջ, որպեսզի Git-ը սկսի հետևի մեր պրոյեկտի թարմացումներին, զարգացումներին եւ այլն։ Ոնց ենք դա անում։ Դե ինչպես հիշում ենք, կա երկու ճանապարհ։ Առաջին ճանապարհը մենք պետք է մեր պրոյեկտը բացենք git bash-ով, կամ ցանկացած տերմինալով, իսկ երկրորդ ճանապարհը մենք պետք է մեր պրոյեկտը բացենք տեքստային խմբագրիչի մեջ ու տեքստային խմբագրիչի տերմինալի միջոցով անենք բոլոր այն հրամանները, որոնք որ անում ենք, օրինակ git bash-ով կամ ցանկացած այլ տերմինալով։ Շատ լավ, ես նախընտրում եմ աշխատել git bash-ով։ Սեղմում եմ աչքլիկ եւ git bash-ը մի փոքր մեծացնեմ, որ դուք էլ տեսնեք։ Okay, որն է մեր առաջին քայլը։ Դե քանի որ մենք ցանկանում ենք git-ին կանչել մեր պրոյեկտ, որպեսզի ասենք git ջան, հետևի մեր պրոյեկտին։ Մենք պետք է կանչենք, որն էր կանչելու հրամանը, պարզապես գրում ենք git init։ Սեղմում ենք enter եւ տեսնում ենք, որ git folder-ը հայտնվեց մեր պրոյեկտի մեջ։ Հիշեցնեմ, որ git folder-ը ինքը default hidden է։ Եթե ձեր կոմպի մեջ միացրած չի hidden ֆայլերը, դուք չեք տեսնի իրան, բայց ինքը կա, ոնց տեսնում եք։ Շատ լավ, մաքրենք տերմինալը։ Հիմա ինչ պետք է անենք։ Դե եկեք ստուգենք մեր պրոյեկտի կարգավիճակը, ստատուսը։ Գրում ենք git status, սեղմում ենք enter եւ տեսնում ենք, որ git-ը մեզ ասում է, որ մենք ունենք 4 հատ ֆայլ, որոնք որ untracked են։ Պետք է մենք այդ ֆայլերը track անենք։ Գրում ենք git add. Այստեղ կարող ենք գրել բոլոր ֆայլերի անունները առանձին կամ կարող ենք գրել մի հատ կետ դնենք, ինչպես հիշում եք, կետը վերցնում է բոլոր ֆայլերը։ Դնում ենք կետ, սեղմում ենք enter։ Հիմա նորից ստուգենք մեր պրոյեկտի ստատուսը։ Տեսնում ենք, որ արդեն մեր ֆայլերը new file է, այսինքն Git-ը տեսնում է արդեն ֆայլերը։ Վերևում տեսնում ենք կարմիր է, իսկ ստեղ կանաչ է, նշանակում է Git-ը արդեն տեսնում է, հետևում է մեր ֆայլերին։ Հիմա արդեն մենք պետք է commit անենք մեր ֆայլերը։ Գրում ենք git commit -m, այսինքն մենք message ենք ուղարկում եւ գրում ենք project first commit, այսինքն պրոյեկտի առաջին commit-ը։ Սեղմում ենք enter։ Okay, նու տեսնում ենք, որ արդեն ստեղ git-ը մեզ ասում է, որ commit-ները create արել եւ այլն, շատ լավ, մաքրենք տերմինալը, ստուգենք մեր պրոյեկտի ստատուսը։ Տեսնում ենք, որ ամեն ինչ okay, ոչինչ չկա commit անելու։ Okay, բա ո՞րն է մեր հետագա քայլերը, ինչ պետք է մենք անենք։ Մենք commit ենք արել եւ այլն։ Ես եթե հիմա այստեղ գրեմ git push, օրինակ, ինքնից sense error կտա։ Ինչ աստեղ ասում, եթե կարճ ասում եմ, որ չկա կոնֆիգուրացիա արած ճանապարհ, թե ես որտեղ push անեմ։ Ու ինքը մեզ տակը ասում է, որ պետք է մենք git remove add անենք, ինչ որ անունն է մեզ ասում, URL-ը ասում, հետո ինչ որ git push-ը ասում։ Այսինքն ինքը ասում է, որ ես որտեղ push անեմ, դու ինձ ճանապարհ չես տվել։ Okay, եկեք տանք այդ ճանապարհը, մաքրում ենք։ Ոնց ենք տալիս ճանապարհ, այդ destination-ը ոնց ենք տալիս։
Մտնում ենք մեր GitHub-ի պրոֆիլ, սեղմում ենք այստեղ պլյուսի վրա, աղջանկյունում եւ new repository, այսինքն նոր ռեպոզիտորիա կլիկ ենք անում իր վրա։ Okay, մեզ բերում է sense հետաքրքիր edge, GitHub-ի edge։ Եկեք երթով անցնենք, ծանոթանանք, հասկանանք ով բարեկամն է։ Ստեղ գրած է repository name, այսինքն ռեպոզիտորիայի անունը։ Ես եկեք գրեմ project for YouTube։ Okay։ Ստեղ գիտ ասում է, որ մենք չենք կարա բացատներ օգտագործենք, այսինքն պրաբելներ չենք կարա օգտագործենք։ Ինքը առաջարկում է պրաբելների տեղը գծիկներ դնենք կամ իրար կպած գրենք։ Ես առհասարակ նախընտրում եմ իրար կպած գրելը, բայց եկեք ստեղ գծիկներով գրենք։ Շատ լավ տեսնում ենք, որ արդեն այս ռեպոզիտորիի անունը կարող ենք օգտագործել։ Իդեպ մի հատ բան ասեմ, ռեպոզիտորիի անունը կարող եք դնել ցանկացած անուն, թեկուզ React-ը Facebook-ինն է, բայց մենք կարող ենք օգտագործել, կարող ենք գրել օրինակ Bootstrap, կարող ենք գրել օրինակ, չգիտեմ, Vue.js, ու ինքը ասում է, որ մենք կարող ենք սա օգտագործել։ Ոնց է սա ստացվում։ Նայեք, ռեպոզիտորիի անունները կարևոր է, որ չկրկնվեն ձեր ռեպոզիտորիի անունների մեջ, այսինքն չխաչվեն իրար հետ։ Եթե օրինակ Facebook ընկերությունը ունի React անունով ռեպոզիտորիա, դա իրանն է, դա ձերը չի, դա իրանն է։ Դուք էլ կարող եք ստեղծել React անունով ռեպոզիտորիա։ Կարևորը այն է, որ ձեր ստեղծած ռեպոզիտորիաների անունները չխաչվեն իրար հետ։ Մնացածը օքեյ է։ Շատ լավ, հետ բերենք անունը։ Երկրորդ input-ի մեջ մեզ առաջարկում է, որ մենք նկարագրենք մեր պրոյեկտը։ Ինչ է սա։ Ես գրեմ պարզապես project for YouTube, հա, ասենք ինչ-որ մի բան։ Okay։ Հաջորդ կետում մեզ հարցնում է, դուք ուզում եք public լինի ձեր ռեպոզիտորիան, թե private։ Public-ը բոլորին հասանելի է։ Բոլորը կարող են տեսնել ձեր ռեպոզիտորիան, կարող են կլոն անել, կարող են փոփոխություններ անել եւ առաջարկել ձեզ, որ դուք ընդունեք իրենց փոփոխությունները, դա փուլն է եւ այլն եւ այլն։ Private-ը մենակ դուք եք տեսնում, մեկ էլ այն մարդիկ, որոնց որ դուք access եք տալիս, доступ եք տալիս։ Ես կթողեմ public։ Հաջորդ կետում մեզ առաջարկում է, որ մենք ավելացնենք readme file, այսինքն կարդա int file, git ignore եւ լիցենզիա։ Սրանք մեզ պետք չեն։ Մենք գիտենք git ignore-ը ինչ մենք ավելացրել ենք, մենք readme file-ը գիտենք ինչ ավելացրել ենք, եթե հարկ լինի մենք կավելացնենք։ Սեղմում ենք create repository, այսինքն ստեղծել ռեպոզիտորիա։ Սեղմում ենք, սպասում ենք, մեզ սենց edge է տեղափոխում, որտեղ կան տարբեր հրամաններ git-ի։ Եկեք ուսումնասիրենք այս բլոկը git init։ Մենք գիտենք դա ինչ է։ Մենք կանչում ենք git-ը մեր պրոյեկտի մեջ։ Git add readme։ Ավելացնում ենք readme file, որպեսզի այն մարդիկ ովքեր որ մեր ռեպոզիտորիան կլոն կանեն, կարդան հասկանան ինչի մասն է մեր ռեպոզիտորիան, ոնց օգտվեն ռեպոզիտորիայից եւ այլն եւ այլն։ Okay։ Git commit, մենք գիտենք դա ինչ է, մենք անցել ենք git branch, մենք գիտենք դա ինչ է, մենք անցել ենք git remove add origin, սա մենք չենք անցել, git push, սա մենք չենք անցել։ Okay, հիմա եկեք հասկանանք առաջի բլոկը ինչի համար է։ Առաջի բլոկը նրա մասին է, որ դուք եթե նոր եք պրոյեկտը ստեղծում, դուք կարող եք հետևյալ քայլերը անել ու արդեն push անել դեպի ձեր ռեպոզիտորիա։ Բայց եթե ձեր պրոյեկտը մեծ է ու անընդհատ փոփոխություններ է ենթարկվում, դուք պետքա մի քանի հատ commit-ներ անեք, մի քանի branch-ներ միացնեք, իրար merge անեք եւ այլն եւ այլն եւ այլն, սա դες պետք չէ։ Okay, անցանք հաջորդ կետին։ Հաջորդ կետը արդեն մեզ հարմար է։ Այսինքն մենք արդեն արել ենք git init, մենք արդեն commit արել ենք, մենք ճիշտ է branch չենք փոխել, բայց մենք գիտենք branch-ը ինչ է, մենք readme file-ը գիտենք ինչ է, այսինքն մենք այդ ամեն ինչը գիտենք։ Սա մեզ պետք չէ, սա մեզ պետք է։ Ինչ է այստեղ կատարվում։ Առաջի հրամանը git remove add origin եւ ինչ որ հղում, բայց հղումը նայում ենք github.com/ayrapetsiansami/project git4git.youtube.git։ Սա հենց մեր ռեպոզիտորիան է։ Այսինքն մեր ռեպոզիտորիան հասանելի է լինելու github.com/ayrapetsiansami/s անունով։ Մենք այստեղ ստեղծում ենք այն destination-ը, այն ճանապարհը, որը որ մեզ git-ը ստեղ ասել։ Եթե մենք հիմա գրենք git push, սեղմենք enter, git-ը մեզ ստեղ ասում է, ես չգիտեմ որտեղ push անեմ, դու ինձ չես տվել ճանապարհ։ Ու առաջարկում է git remove արա ինչ որ git remove add անուն ու URL։ Ոստեղ մենք արդեն կարող ենք անել git remove add origin ու URL, այսինքն անունը origin, URL-ը մեր URL-ը։ Okay։ Երկրորդ տողում ի՞նչ է մեզ ասում։ Git branch -m main։ Ինչպես հիշում եք, երբ որ մենք աշխատում ենք git-ով, git-ի default
Այսինքն գլխավոր ճյուղը, գլխավոր branch-ը կոչվում է master։ Տեսնում եք master-ը։ Եթե հիմա այստեղ գրեմ git branch, սեղմում enter, так git branch, մենք տեսնում ենք, որ մենք գտնում ենք master ճյուղի վրա։ Okay։ Ստեղ մեզ ինքը առաջարկում է, որ մենք master-ը փոխենք main դնենք անունը։ Սա պարտադիր պայման չի։ Ես ինքս չեմ անում, ես սովոր եմ master-ով աշխատել, բայց եթե դուք այս նույնը copy անեք, դնեք terminal-ի մեջ սեղմեք enter, ձեր master-ը կդառնա main։ Հաջորդ տողով ինչա մեզ ասում, git push -u origin main։ Մենք ստեղ մեր պրոյեկտի ֆայլերը push ենք անում այն անունով, որը որ մենք առաջի տողում նշել ենք մեր հղումին, ու այն ճյուղի մեջ, որը որ մենք նշել ենք երկրորդ տողում։ Եթե մենք main-ի տեղը գրենք master, երկրորդ տողում լինի master, ստեղ origin-ի կողքից պետք է գնա master, ոչ թե main, այլ master։ Git-ը նաև մեզ առաջարկում է import անենք մեր կոդերը, այսինքն համակարգչից import անենք։ Իդեպ նաև առաջարկում է ստեղ տարբերակներ, եթե դուք չեք ցանկանում օգտվել տերմինալից, դուք կարող եք ստեղծել նոր ֆայլ ու կոդերը տեղափոխել դրա մեջ, կամ կարող եք ձեր պրոյեկտի բոլոր ֆայլերը upload անել։ Շատ լավ։ Հիմա եկեք մենք այս ուղեցույցով շարժվենք առաջ։ Ինչ ենք անում։ Նախ ստեղից մաքրենք, վերցնում ենք առաջի տողը, copy ենք անում եւ այստեղ paste ենք անում։ Սեղմում ենք enter։ Տեսնում ենք, որ բան տեղի չունեցավ։ Դա okay է։ Սենսնես չպետք է տեղի ունենար։ Բայց հիմա արդեն իսկ մեր պրոյեկտը կապված է այս հասցեով։ Հաջորդ քայլով ինչ ենք անում։ Գրում ենք git branch, այսինքն մեր համակարգչի մեջից local-ից տեղափոխում ենք դեպի global։ Ու գլոբալում ճյուղի անուն ենք տալիս, ինչ անուն պետք է ունենա։ Հա, եթե մեր համակարգչի մեջ master-ը, կարա GitHub-ում ունենա main, կամ կարա main չլինի, կարա լինի, չգիտեմ, օրինակ Երևան կամ Բանգլադեշ։ Այսինքն մենք ենք որոշում անունը։ Բայց ես չեմ ուզում փոխեմ, ինձ դուր է գալիս master անունը, ես դրա համար գրում եմ -m master, սեղմում enter, ու վերջ, արդեն ես երբ որ իմ կոմպի մեջից, այսինքն local-ից տեղափոխեմ դեպի global, գլխավոր ճյուղի անունը կլինի master։ Անցանք հաջորդ տողին։ Գրում ենք git push -u origin եւ այստեղ չենք գրում main, գրում ենք այն ճյուղի անունը, որը որ մենք երկրորդ տողում դրել ենք։ Ես դրել եմ master։ Սեղմում enter, սպասում եմ, ու սենց պատուհան է բացվում, որը մեզ ասում է, որ պետքա git-ն ու GitHub-ը նույնականացնենք իրար հետ, որ մեր համակարգչի local ֆայլերը կարողանանք ուղարկել GitHub ու հակառակը։ Կարող եք գրել GitHub token, որը կարող եք վերցնել ձեր պրոֆիլից, կամ կարող եք սեղմել sign in with your browser ու վերջ։ Ձեզ կտանի sense edge, որտեղ կասի, որ սա okay է, նույնականացումը բարաջող ավարտվել է։ Okay, անցանք առաջ։ Հիմա ես եթե refresh անեմ այս edge-ը, մենք կտեսնենք, որ մեր folder-ի մեջի պարունակությունը տեղափոխվել է GitHub repository-ա։ Եկեք ստուգենք։ Եվ այո, տեսնում ենք, որ մեր պրոյեկտի բոլոր ֆայլերը տեղափոխվել են GitHub։ Մենք հիմա այսքան refresh անենք, այս ֆայլերը չեն ջնջվի GitHub-ից։ Հիմա ո՞րն է սրա առավելությունը։ Նախ եւ առաջ մենք կարող ենք մեր repository-ի link-ը վերցնել, copy անել եւ ուղարկել մեր ընկերներին, գործընկերներին կամ այն մարդկանց, ովքեր որ ցանկանում են տեսնել մեր պրոյեկտը։ Եկեք նման բան իմիտացիա անեմ։ Ես copy եմ անում link-ը, բացում եմ incognito, paste եմ անում ստեղ եւ այո, տեսնում ենք, որ մենք մուտք եղած չենք, մեզ առաջարկում են մուտք լինել, բայց մենք առանց մուտք լինելու էլ կարողանում ենք տեսնել այս repository-ան, իր մեջի ֆայլերը, կարող ենք բացել, տեսնել ինչ կա HTML ֆայլի մեջ, օրինակ, կամ կարող ենք բացել, օրինակ JavaScript folder-ը, հետո JavaScript ֆայլը։ Սա առաջին առավելությունն է։ Ինչպես նաև սա նրանով առավելություն, որ եթե ձեր համակարգիչը փչանա, չգիտեմ, վիրուս ընկնի, կորցնեք պրոյեկտը եւ այլն, դուք շատ հեշտահանգիստ կարող եք մուտք գործել ձեր GitHub-ի պրոֆիլ, մուտք գործեք ձեր պրոյեկտի համար նախատեսած repository-ա ու տեղից ներբեռնեք ձեր պրոյեկտի վերջի թարմացումը, որը որ push էի կարել։ Շատ լավ, սա փակենք, մի փոքր խոսենք commit-ներից։ Նայեք, այստեղ կա մի commit, ես ընդհանրապես մեկ commit եմ արել։ Հիմա եկեք նոր ֆայլ ավելացնենք մեր պրոյեկտի մեջ, դատարկ HTML ֆայլ։ Հիմա նայեք, եթե ես refresh անեմ edge-ը, main HTML-ը չի գա այստեղ։ Ինչի, որտեվ մենք push չենք արել, չենք ավելացրել, local-ից դեպի global չենք ուղարկել։ Հիմա շատ հնարավոր է դուք հարցնեք, ամեն անգամ push անելուց պետք է 3 քայլ անեք, թե չէ։ 3 քայլը նկատի ունեն, որ մենք ճանապարհ էինք տալիս, git-ին ճյուղի անուն էինք որոշում, նոր push էինք անում։ Չէ, կպատասխանեմ, որ չէ։ Դա անում եք մենակ repository-ան բացելու ժամանակ։ Երբ որ նոր եք բացում repository-ան, ու երբ որ առաջի անգամ push եք անում repository-ի մեջ, այդ 3 քայլը մենակ այդ ժամանակ եք անում։ Դրանից հետո պարզապես գրում եք git push
ու վերջ ձեր բոլոր փոփոխությունները գնում են դեպի global, այսինքն դեպի GitHub։ Մաքրենք տերմինալը, ստուգենք ստատուսը։ Այո, տեսնում եք, որ կա main.html, որը որ untracked է։ Մենք պետք է track անենք, որպեսզի կարողանանք commit անել, հետո որպեսզի կարողանանք push անել դեպի repository-ը։ Գրում ենք git add main.html, commit ենք գրում։ Սեղմում ենք enter։ Տեսնում ենք, որ commit-ը բարեհաջող ստեղծվեց։ Հիմա մենք պարզապես գրում ենք git push։ Սեղմում ենք enter։ Սպասում ենք։ Տեսնում ենք, որ push-ը բարեհաջող ավարտվեց, գրածը done։ Եթե մենք հիմա refresh անենք, տեսնենք, որ հայտնվեց main.html։ Հիմա տեսնում ենք, ստեղ կա երկու commit։ Բացենք commit-ները եւ տեսնում ենք, որ առաջի commit-ը մենք արել ենք 9 րոպե առաջ ու commit-ի անունը եղել է project first commit։ Երկրորդ commit-ը արել ենք 29 վայրկյան առաջ։ Հիմա ինչ է տալիս սա մեզ։ Նայեք, եթե սեղմում եմ այս icon-ի վրա, այս շակերտների, սա իմ պրոյեկտի առաջի վերսիան է։ Ստեղ տեսնում եք չկա main.html։ Ու եթե ինձ պետք լինի իմ պրոյեկտի առաջի վերսիան, ես կարող եմ մտնել առաջի վերսիան, քաշել իմ կոմպի մեջ ու աշխատել առաջի վերսիայի վրա։ Երկրորդ վերսիային ձեռք չտամ։ Իսկ եթե մտնում ենք երկրորդ վերսիայի մեջ, տեսնում ենք, որ այստեղ կա main.html-ը։ Սա մեր պրոյեկտի ամենավերջի թարմացումն է։ Այսինքն, ինչպես հասկացաք, commit-ները մեր ճանապարհի կանգառներն են, ու որ կանգառը, որ մեզ պետք լինի, մենք շատ հեշտությամբ կարող ենք վերադառնալ այդ կանգառին։ Այսինքն կարող ենք պատմության մեջ հետ գնալ եւ գնալ առաջ։ Շատ լավ, մենք ծանոթացանք git push-ի հետ։ Հիմա եկեք հասկանանք ինչ է նշանակում git pull եւ git clone։ Պատկերացրեք, որ դուք աշխատում եք թիմային եղանակով ու ձեր գործընկերը ձեզ տվել է այս ֆայլերը, ու դուք պետք է այս ֆայլերը գցեք ձեր համակարգչի մեջ։ Պետք է clone անեք։ Ու բացի clone անելուց պետք է նաեւ հետևեք այդ պրոյեկտի թարմացումներին, որ օրինակ դուք չաշխատեք հին պրոյեկտի վրա, բայց ձեր գործընկերը նոր պրոյեկտ դնի, այսինքն նոր թարմացումներ դնի։ Ինչ ենք անում։ Պարզապես սեղմում ենք այս code button-ի վրա, ու մեզ ստեղ ինքը առաջարկում է մի քանի տարբերակ։ Կարող ենք zip file download անենք կամ կարող ենք clone անել։ Եկեք clone անենք։ Վերցնում ենք link-ը, copy ենք անում այստեղից, բացում ենք նոր folder, անունը ինչ ուզենք կարող ենք դնել, այստեղ կանչում ենք git bash-ը, գրում եմ git clone եւ դնում եմ այն link-ը, որը որ ես քիչ առաջ copy արեցի։ Պարզապես git clone ու այդ link-ը։ Սեղմում enter, սպասում եմ, ինքը clone է անում եւ տեսնում ենք, որ clone folder-ի մեջ project for YouTube անունով folder կա։ Բացում ենք եւ տեսնում ենք այն ամեն ինչ որ GitHub-ում կա։ Այստեղ կարևոր է հասկանալը, որ երբ որ դուք git clone եք անում, արդեն git-ի folder-ը լինում է իր մեջ։ Դուք էլ git init չեք անում։ Okay, այսինքն մենք ունենք արդեն մեր պրոյեկտի clone-ը։ Հիմա եկեք հասկանանք git pull։ Ինչ է git pull-ը։ Դե մենք գիտենք, չէ՞, որ git push-ով մենք պրոյեկտները ուղարկում ենք դեպի GitHub, այսինքն դեպի global տեղ, global server։ Իսկ git pull-ը հակառակ մենք ստանում ենք։ Հա մենք git clone-ով էլ ենք ստանում, բայց մենք նախորդ դասի ժամանակ խոսեցինք, չէ՞, որ git clone-ը մենք պետք է ամեն անգամ git clone անենք, որ հետևենք թարմացումներին։ Իսկ git pull անելով մենք կարող ենք թարմացումները տեսնել։ Նայեք, պատկերացրեք, որ ձախի folder-ը դա ձեր գործընկերն է, իսկ աչը մենք ենք։ Հիմա ձեր գործընկերը նոր ֆայլ ավելացնում պրոյեկտի մեջ, որի անունը կլինի select։ Հիմա դուք չունեք այդ select.html-ը, ու դուք եթե այս վերսիայի վրա փոփոխություններ անեք, դուք հետ կմնաք փոփոխություններից, որտեղ ստեղ ավելացել է select.html։ Շատ հնարավոր է, որ main.html-ի կամ index.html-ի մեջ ինչ-որ բաներ փոխված լինի կամ JavaScript ավելացրած լինեն եւ այլն եւ այլն։ Ոնց ենք դա ստուգում։ Okay, մենք ունենք երկու տերմինալ, պատկերացրենք սրանք երկու համակարգիչներ են։ Ձեր գործընկերը git status անում ու տեսնում է, որ ինքը ավելացրել է select.html։ Դե սովորականապես track-ը անում, հետո commit-ը անում, սեղմում է enter, գրում է git push։ Այսինքն ձեր գործընկերը բոլոր թարմացումները ուղարկում է դեպի GitHub։ Շատ լավ, հիմա դուք պետք է աշխատեք։ Դուք գայս եք ձեր համակարգիչը միացնում եք ու բնականաբար պրոյեկտի վրա աշխատելուց առաջ պետք է համոզվեք, որ ձեր մոտ պրոյեկտի ամենավերջի վերսիան է։ Ինչ անենք։ Եթե գրենք git clone, մենք պետք է ջնջենք պրոյեկտը, նորից clone անենք։ Հա, դա երկար է, դա գլխացավանք է։ Գրում ենք պարզապես git pull, այսինքն git pull երկու լեյով։ Սեղմում ենք enter եւ տեսնում ենք, որ ստեղ մեզ error-ը տալիս։ Ինչ error-ը տալիս։ Մենք գտնվում ենք clone folder-ի մեջ, չէ՞։ desktop/clone։ Եթե մենք հետ գնանք clone, կտեսնենք, որ ստեղ չկա git-ի folder, ստեղ ոչինչ չկա git-ի մասին։ Այսինքն մենք պետք է տեղափոխվենք
project for YouTube folder։ Ոնց ենք դա անում։ Ամենակարճ տարբերակը գրում ենք change direction, այսինքն cd change direction ու folder-ի անունը project։ Մենք կարող ենք գրել folder-ի անունի առաջի երկու տառը, սեղմել tab, ինքը կստեղծի արդեն։ Սեղմում ենք enter։ Վերջ, հիմա մենք արդեն գտնվում ենք master ճյուղի վրա։ Տեսեք ինքը master ճյուղը ավելացրեց։ Ստեղ կլոնի կողքը չկար master, ստեղ էլ չկար, վերևն էլ չկար։ Ստեղ արդեն կա master, որտեղ մենք աշխատում ենք master ճյուղի վրա։ Նույն ճյուղի վրա, որ աշխատում է մեր գործընկերը։ Okay, մենք գրում ենք git pull 1 վայրկյան իջաստեմ սա ներքև։ Տեսեք, այստեղ չկա select HTML։ Ես սեղմում եմ enter ու վերջ select HTML-ը հայտնվեց։ Մենք հիմա աշխատում ենք ամենավերջի վերսիայի վրա, այն վերսիայի, որը որ քիչ առաջ մեր գործընկերը push արեց։ Եթե հիմա այստեղ նորից գրեմ git pull, սեղմեմ enter, git-ը մեզ կասի, որ մենք աշխատում ենք ամենավերջի վերսիայի վրա, այսինքն ամեն ինչ արդիական է։ Այսինքն ոնց հասկացաք, մեծ ընկերությունների աշխատողները սենց են աշխատում իրար հետ, երբ որ գտնվում են տարբեր երկրներում կամ աշխատանքից հետո տանն են աշխատում, իրանք սենց են աշխատում, ինչ որ մեկը պրոյեկտը հավաքում է, ամենավերջի վերսիան push-ը անում, հետո իր գործընկերը աշխատանքը սկսելուց առաջ մի հատ git pull-ը անում, տենը թարմացումներ կան թե չկան, եթե կան թարմացումների վրա շարունակում, եթե չկան արդեն ինչը որ կա դրա վրա շարունակում, հետո push-ը անում, հաջորդ գործընկերը արդեն git pull-ը անում, տեսնում է թարմացումները ինչ են, փոփոխություններ անում, հետո push անում, այսինքն sense թիմային աշխատանքն է GitHub-ի շնորհիվ, դե որի հիմքը այս git-ն է։ Refresh անենք, տեսնում ենք select HTML-ը այստեղ հայտնվեց։ Դե ինչ, այս դասի համար այսքանը։ Հաջորդ դասի ընթացքում մենք կսովորենք մեր պրոյեկտը push անել ոչ թե որպես սովորական ռեպոզիտորիա, ոնց այս դասի ժամանակ արեցինք, այլ որպես GitHub page, որի լինքը կկարողանանք ուղարկել բոլորին, որ բրաուզերով մտնեն մեր կայք։ Այսինքն ոչ թե մտնեն մեր ֆայլերը տեսնեն, այլ մտնեն մեր կայք։ Եթե հարցեր լինեն, գրեք վիդեոյի ներքևում կամ Telegram-ի խմբում։ Բոլորիդ հարցերին անպայման կպատասխանեմ։ Դե ինչ, մինչ հաջորդ դասը, հաջողություն։